2020 թվականի փետրվար մարտ ամիսներին սուր շնչառական հիվանդությունների դեմ պայքարի միջոցառումներով պայմանավորված Արցախում ուսումնական գործընթացն իրականացվել է ընդհատումներով։ Իսկ մարտի 13-ից նոր կորոնավիրուսի ներթափանցումը կանխարգելելու նպատակով հանրապետության բոլոր ուսումնական հաստատություններում դասերը դադարեցվել են։ Ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառմամբ անցում է կատարվել այլընտրանքային հեռավար ուսուցման եղանակին։ Նախարարը նշեց, որ աննախադեպ իրավիճակով պայմանավորված փորձ է արվել գտնել իրավիճակային լուծումներ։ Չի եղել ոչ մի պարտադրանք, ճանաչել են հնդացը սկարգավորել ուսումնական պրոցեսը և աջակցություն ցուցաբերել ուսուցիչներին և աշակերտներին։ 2019-20 ուսումնական տարին կամփոփվի հետևյալ սկզբունքով. 2019-2020 ուսումնական տարվա երկրորդ կիսամյակում փաստացի պարապած արկա և հեռավար դասաժամերի հաշվառումը մատյանում, Մատյաններում, այդ թվում էլեկտրոնային մատյանում գրանցված ընթացիկ գնահատականների հիման վրա երկրորդ կիսամյակի, կիսամյակային գնահատականների հիման վրա տարեկան գնահատականների ձևավորումը։ Հեռավար ուսուցմանը չմասնակցած երեխաների կիսամյակային և տարեկան գնահատականները կձևավորվեն մինչև մարտի 13-ը նշանակված գնահատականների հիման վրա։ Հեռավար ուսուցումը կշարունակվի մինչև նախարարության կողմից նոր որոշման մասին հայտարարելը։ Ուսումնական պարապմունքները կավարտվեն հնգորյա ուսումնական շաբաթի դեպքում մինչև մայիսի 22-ը, 6-օրյա ուսումնական շաբաթի դեպքում մինչև մայիսի 23-ը։ Ատեստատները կտրամադրվեն մինչև մայիսի 25-ը, բաց թողնված դասերի ծավալները տարբեր են, այդ իսկ պատճառով նախարարությունը որոշում է ընդունել հանրակրթական առարկաների ծրագրերի լրացման մասին որոշումը կապված պլանի և ժամանակացույցի հետ թողնել դպրոցների հայեցողությանը, դրանք իհարկե ներկայացվելու են նախարարության հաստատմանը, առցանց ուսուցման հնարավորությունները ընդլայնելու նպատակով համագործակցել են Ղարաբաղ Տելեկոմ ընկերության հետ։ Ներկայումս նաև բանակցություններ ենք տանում Ղարաբաղ Տելեկոմի հետ առցանց ուսուցման Zoom հարթակը առանձնացված սերվերի միջոցով Արցախի դպրոցականների համար ավելի հասանելի ու մաչելի դարձնելու ծրագրի իրականացման ուղղությամբ։ Նախարարությունը հետազոտություն է իրականացրել հեռավար ուսուցումը Արցախում թեմայով։ Իրավիճակը հասկանալու և արդյունավետ աշխատելու համար հարցում է արվել ուսուցիչների շրջանում։ 2321 այդ հետազոտությանը մասնակցած ուսուցիչների 83.5%-ը իրականացրել է հեռավար ուսուցում։ Համացանցի և համակարգիչների բացակայության պատճառով շատ դպրոցներ ու երեխաներ դուրս են մնացել ուսումնական գործընթացից։ Այդ հարցում օգնության են եկել մի շարք հիմնադրամներ, ըստ առաջնահերթության աջակցությունից օգտվել են փոքր դպրոցները։ 110-ից ավել նոթբուկներ մենք տրամադրել ենք փոքր դպրոցներին, հիմնականում փոքր դպրոցներին։ Դրանք ներբեռնված են եղել անհրաժեշտ ուսումնական նյութերով։ Հեռավար դասեր չեն անցկացրել մի շարք ուսուցիչներ առարկայի առանձնահատկություններով պայմանավորված։ Եղել է նաև անտարբերություն աշակերտների ծնողների կողմից։ Աշակերտների զգալի մասը չի մասնակցել օբյեկտիվ պատճառներով։ Ամենախոցելին այս առումով Քաշաթաղի շրջանն է, որտեղ մոտավորապես 20-ից ավել դպրոցներում ունենք խնդիրներ հեռավար ուսուցման հետ կապված։ Քննությունների մասին խոսել է գնահատման թեստավորման կենտրոնի տնօրեն Յուրի Քարամյանը։ Այս տարի կենտրոնացված քննություններ չեն լինի, կլինեն միասնական ու ներբուհական։ Դիմորդները իրենց նախընտրած մասնագիտության բուր ընդունելու համար հանձնում են միայն մեկ ընդունության մրցութային քննություն։ Անպասխան մրցութային քննությունների սյունյակում մեկից ավելի ընդունության քննության առկայության դեպքում դիմորդը իր ընտրությամբ հանձնում է այդ քննություններից մեկը։ Տվյալ մրցութային քննությունը նշվում է դիմում հայտում։ 2020-21 ուստարվա բուհերի ընդունելության կարգը պետք է հաստատվի կառավարության կողմից, մինչ այդ մայիսի 7-ից այն հասանելի կլինի նախարարության կայքեջում։ Գոհար Ուստամյան, օր